Քեզ թվում է եղբայրս քեզ խղճացել է։ Բարություն անելը դեռ խղճալ չի Սեմ։ Եթե անգամ քո փոխարեն ուրիշը լիներ, Հենրին իր բարությունը անելու էր։ Ինչ բարություն։ Ես քո աղբորը շատ լավ եմ ճանաչում։ Հաստատ նման բան արել է հերոսանալու համար։ Առանց հիմքերի չեն դատում, պապի։ Որ շատ ուզենան, այդ հիմքերը կգտնեն։ Երևի մոռացել ես, հա, որ այդ դպրոցի տեղը ուզում էիր, ինչ էիր ուզում սարքեիր, ուզում էիր քանդեիր, սարքեիր, ու հազար անգամ այդ խոսակցությունը տեղի է ունեցել։ Բայց որքանով ես եմ տեղյակ, դուք երկրում չեք եղել։ Չեմ եղել, բայց վստահ կարող եմ ասել, որ դպրոցն այրել է Հենրի Շախուցը։ Լիլիթի տղան ա գալի, Արամը։ Գնում եմ դիմավորելու։ Միգուցե գաս։ Խաղամասի դեմն եմ, մտնում եմ քննիչի մոտ։ Ո՞ր քննչականում ես։ Մենք որոշել ենք, որ առայժմ ոչ մեկը չի իմանա։ Անկախ ամեն ինչից դու Հենրին միշտ վստահ ես։ Վստահում եմ։ Հենրին իսկապես հանրապետություն չի եղել։ Հրդեհի օրը նա եղել է Վրաստանում, ավելի կոնկրետ Թբիլիսիում։ Ինչ։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։